պարզապես ծույլ եք, ծույլ, կյանքից հոգնած մի ծույլ արարած։ Ես եմ ծույլը։ Հա, հենց դուք։ Պաստորեն իզուր է, երկու օր է տանջվում եմ ձուկ բռնելու համար, ծույլ եմ։ Կարող եմ գրած գալ, որ դուք այդ ամենը անում եք միայն ձեր սեփական ստամոքսի պահանջները բավարարելու համար։ Իգի, բավական, արդեն հոգնեցի, նույն բանը անընդհատ լսելով, բավական է, խնդրում եմ։ Հարգելի բախտակից ընկեր, ախր մենք մահվան եզրին ենք, նայք թե որտեղ եք գտնվում, շուրջ բոլորը ջուր է, ջուր, իսկ մենք կարծես երկու իմաստուններ նստել ենք աշխարհագրական ճշգրտուններ կամ հյուսիս արև, հարավ հյուսիս։ Բայց ես մեղավոր չեմ, չէ, դուք համար եք, համար, ինչպես բոլոր մյուս կանայք։ Եկեք անգերծ լինենք, դուք պարզապես չեք ուզում ինձ վստահել այդպես, չէ։ Ոչ, իհարկե։ Կինն ու տղամարդը խարխուլ նավակով քաղցած եւ առանց որևէ կապի միջոցի հայտնվելով բաց ծովում փրկության ուղիներ են որոնում, սակայն միմյանց հետ լեզու չգտնելու պատճառով չեն կարողանում որոշում կայացնել։ Սա ամենևին էլ իրական պատմություն չէ, այլ հատված ներկայացումից, որը նախաձեռնել է Գորիսի կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամը ասիական զարգացման բանկի աջակցությամբ։ Պատմություն բաց ծովում, այսպես է կոչվում փոփոխությունների թատրոնի կողմից պատրաստված ինտերակտիվ ներկայացումը։ Հազար անգամ ասեցի, տվեք գոնե մեկ անգամ էլ ես փորձեմ, ինչ կլինի։ Գուցե ձկնիկը հենց ինձ ձեռքերում հայտնվի։ Ինչքան կարելի է նույնը դեկնել։ Ձուկ բռնելը ձեր գործը չէ։ Երբ ձուկը կբռնվի, դուք եւ միայն դուք կորոշեք, այն եթե տապակեք, խորովեք, թե այլ կերպ բարվեք ներս։ Բայց պարզ է։ Այդ ձեռը կառնեմ, հա։ Չէ, ես ասում։ Չէ, դուք հաստատ ինձ ձեռը կառնում։ Իսեր աստծո ասեցի ոչ։ Արդեն երկրորդ օրն է գոնե մեկ ձկնիկ չկարողացաք որսալ։ Ինչի հետևից եք ընկել։ Փոխանակ մտածեք, թե ինչպես անենք հասնենք մոտակա ցամաքին։ Հա, ցամաք, որը որ ոչ մի կողմից չի երևում, այդ ցամաքը նկատի ունեք։ Ցամաքի ճերևալը դեռ նրա բացակայության մասին չի խոսում։ Ահա դե, դրամաբանական է։ Ուրեմն ի՞նչ, պետք է մտածել դրա մասին, չէ՞։ Դե մտածեք, ու՞մ եք սպասում։ Իգի, երբ ես քաղցած եմ լինում, մտածելը ինձ համար դառնում է շատ դժվարին մի գործ։ Նախ պետք է ուտել, հետո նոր մտածել։ Ներկայացման ողջ ընթացքում շոշափվում են առանցքային հարցեր, այդ թվում կնոջն ու տղամարդուն վերաբերող կարծրատիպերը, որոնք երբեմն հումորային տեսանկյունով էին ներկայացվում, բայց մտածելու առիթ էին տալիս։ Ես կարծում եմ, երբ որ հաստատ երկինք լինի, մենք կկարողանանք որոշել, թե որտեղ է հյուսիսը, որտեղ կգտնենք բևեռային աստղը, եւ ինչպես դուք առաջարկեցիք, եթե մենք հետևենք հարավից, մենք կշարունակենք դեպի հարավի առորը։ Եվ ինձ համար այդ ժամանակ բնավ տարբերություն չլինի, թե ով կտի ավարի։ Ամաց համար կլինի տարբերություն, ես ծանկանայ, որ դուք կտի ավարի։ Չու՞։ Ինտա դա ձեր գործն է։ Ձուկ բռնել է ձեր գործն է։ Ոչ, դա էլ է ձեր գործը։ Էլ իշտ եմ գործը։ Լռելը։ Ուշկ ասեք ձեր գործը։ Ասելը։ Չես դե եթե կնոջը լսես դու հակառակ ես հաստատ տեղ կհաս։ Բայց ինչի՞։ Իսկ եթե հակառակությունն է փորձված տարբերած։ Սեփական կյանքից։ Բրավո։ Ու կարևորը միակ նայ կանայք են ծափավը։ Իսկ իսկապես այդպես է կարծում, որ այնուամենայնիվ պետքա շակառականը։ Մեր տարբերակում գիտեք ոնց է։ Երբեք մեր խոսածը ծառազները չի բռնում, տղամարդկանց էլի։ Կոնֆլիկտային իրավիճակում հայտնված եւ փոխհմբռնման որևէ եզրեր չգտնող կերպարներին օգնության է հասնում հանդիսատեսն ու առաջարկում իր տարբերակները՝ միաժամանակ դառնալով ներկայացման ամիջական մասնակիցը։ Եթե երբ իրար լսում են, արդեն որոշակի
Բոլոր երեք քաղաքներում, Գորիսում, Սիսիանում եւ Դիլիջանում ներկայացումների ժամանակ հանդիսատեսը ակտիվ քննարկում էր ծավալում, առաջարկելով բազմաթիվ իրատեսական տարբերակներ, չկորցնելով հումորի զգացումը։ Իսկապես կարևոր է քո հետի փրկվողը կինը քո տղամարդը։ Եթե տղամարդիկ ղեկավարում են, երկու տղամարդիկ ավելի լավ կղեկավարեն։ Տղամարդը համենայնդեպս կնոջ ներկայությամբ շուտ էմոցիաներ է զսպում, նույնը կինը։ Եվ փոխհամաձայնության գալ ավելի հեշտ է։ Ես այս տարբերակում նաև կառաջարկեի, ինձ թվում է մեր նավի վրա կլինի, կգտնվի սպիտակ կտոր, որը ամրացնենք ինչ-որ փայտի ծայրի և շատ բարձր թափահարել, եթե կողքով անցնող ինչ-որ նավեր, ամեն դեպքում այդ պահի փրկության կգան։ Ներկայացման ընթացքում հրավիրված փորձագետը նաև ներկայացեց մարտի 8-ի խորհուրդը, քննարկվեցին կնոջ նկատմամբ դրսևորվող խտրական վերաբերմունքի պատճառները, թեև հաճախ էին հնչում չափազանց տարբեր իրարամերժ կարծիքներ, այնուամենայնիվ ամփոփիչ տարբերակում մասնակիցներն ընդգծում էին, որ բոլոր խնդիրները հնարավոր է հարթել փոխմբռնման, փոխվստահության, ջանքերի համատեղ ներդրման ու հավասար հնարավորություններ ստեղծելու համատեքստում։